Բողոքված էի ամզև, վակցինա գավիկետի ախալցիխըշի, ատ հագվիստոս, գավիկետը պայզերիս վակցինա։ Վակցինի շես ախև կարգի ինվորմացի եմ կոնդա, ու արգոպիտի շետեգեպի արգոնդա, առավի թարի կարդուլ է բարգոնդա, դա միտոմ ասակսաց արգոնդա դիդի միշունովա։ Մարդալի ռոգիտ խրած որգոպիտատ ավի գանձգովիլի չեմ սմի մարդրով կամակետեպի է վակցինա, դա ռատով թավա դարվիցի, ռաղացնայրա դիսետից արմոտ գենոմ կոնդարով ռատ միտա, ռասա ջիրուա, մագրամ դատգայիս մոմենտ իրոմ սա ջիրուզ է մետի գաղտա, դա միտոն կադավցխոյդերով սխվարդամեզիան է բիա, չեմի թավիս գամով, ամիտոն կավիկետ է վակցինա, խվելս մողծոտ է, էրդմանետիս դույս ռովի պծոլոտ, էրդմանետիս հիցոցղրիս գադասարչենատոր միտոնով խոլոդա պոտ ես, առավիթարի դիսկով հորդ, կավիկետ է ռուգործ մոգախսեն է ամիտոմ ուծոտև սուկոլաս, միսաց արգադա ուզգոտի է, չեմ սասակ շիտա ախալգասրդաս, մի ուգոս վակցինադա կատավարջինոտ էրտմանետի։ Սա խլոբլոշի իխո դավադեպիս ռամոդենի մե պակտի, մագրամ սխերպլի իխո, ռոգոր չեմի չեմի շվիրի սամեգոբրոդանի ուպրով շուախնի սասակի դա, չեմի շվիրի շվիրիս ախալգազդուլի ասակի ես էիգի, ախետան մե չեմի դասկունագամովի դաներով ամդահավադեպա սասակի առահուս։ Չեմի մագարիթի շեիցլեպայիկոս ես գիտխուայի ոչ եմ թյուս մթավարի դա, ես է ծավիսրուլ է։